Սխալ եմ ասել։ Իսկ ո՞նց են բարձր դիմաց։ Բարձել է հեշտ է։ Ինչ հասնել հա զուր։ Բա որ ընկնի վրայից։ Հետո վերջապես։ Երևան իմ լուսավոր սրտի մեղեդի, քո փողոցներն են շնչում հին ու նոր հույսի։ Արարատը լուռ հսկում է քո ամեն օր, քո անունը շուրթերին է սեր ու զոր։ Քամին քո բույն է բերում Սիրանի հոտ, քո մարդիկ ջերմ բաց սրտով անսահման ողոտ, յուրաքանչյուր հյուր քեզ մոտ տուն է դառնում, քո գրկում ցավն անգամ մեղմ է դառնում։ Երևան, դու սպասող ես, միշտ սիրող ես, քո դռները բաց են, ով գա ողջունող ես։ Քո լույսերը գիշերով պատմում են լուռ, թե որքան սեր կա քեզանում անսահման մաքուր։ Քո հրապարակներում ծիծաղ է հնչում, քո սրճարաններում կյանքն է բաբախում, և ով մեկ անգամ քեզ սիրտը կտա, կմա հավերժ քեզ հետ քեզ համար ապրած։ Երևան իմ քաղաք ջերմ ու հարազատ, քո գրկում աշխարհը դառնում է հարազատ։ Դու գեղեցիկ ես հյուրընկալ ու սիրով, մեր տուն ես հավերժ, մեր սիրտը քեզ տվող։ Քամին քո բույն է բերում Սիրանի հոտ, քո մարդիկ ջերմ բաց սրտով անսահման ողոտ, յուրաքանչյուր հյուր քեզ մոտ տուն է դառնում, քո գրկում ցավն անգամ մեղմ է դառնում։ Կինը լույս է տան դռանը վառված մոմի պես, որ մթության մեջ ճանապարհ է ցույց տալիս բոլոր վերադարձողներին։ Մայրը սիրտ է անսահման ու խորհուրդն էլ է տեղ գտնում, ուրախությունն էլ, բայց ամենից շատը սերը։ Քույրը գարուն է, ժպիտով լի ու ջերմ, որ դժվար պահին ձեռք է մեկնում ու դառնում է ամենամոտ ընկեր։ Քույրը գարուն է, ժպիտով լի ու ջերմ, որ դժվար պահին ձեռք է մեկնում ու դառնում է ամենամոտ ընկեր։ Կինը ուժ է, լուռ, բայց անսասան, Բայց ես էլ մտածում եմ, որ ինչ պիտի լինի, Դավթաշեն պիտի լինի։ Դավթաշեն։ Դավթի անունով ա ոնց որ։ Դավթի հենց նման Դավիթ, Դավթի ի։ Դե ին դուս ա գալի։ Չգիտեմ։ Ինձ թվում է պետքա չլինի ին։ Էն ինչ ա։ Հարգելի մասնագետներ, լուսավորեք մեզ։ Դավթաշեն թե Դավիթաշեն։ Հետաքրքիր է։ Անկա, Ռադիո ջան, ձեր կողքով անցանք։ Բարևներս Անկային, Ռադիո ջանին և մնացածին։ Լսեք Ռադիո ջան, Անկան օրները կսարքի հետաքրքիր։ Չէ, Անկա ջան։ Անա։ Արևան ջան։ Հենց է մեր շենքի հայաթը։ Տունն ա։ Ասել, հա։ Ուր ա տարիքը, գնացել։ Էհ, մամա ջան։ Կպանք, հետ եկանք։ Տղես, Աստված, ոնց Առողջ լինես։ Նոր է եկել, 19-ին։ Հա, նոր է եկել։ Էսի ձեն ա հանում տենց պրուժինը։ Էսի էն մյուսի նման, մի կաթիլ օրը 4 անգամ։ Էն մյուսը 2 ժամ 1, 6 շաբաթ։ Փակեցին վնես, հարսուկի սուրայնա։ Ինքը ինչ է ինքը։ Համակի։ Ահա։ Համակի դու ավենք շատ ես տուներն եմ մեր, անցնում ենք։ Քավորակինը ինչ ան։ Քավոր դու ոնց ես։ Լավ, լավ։ Մարդիկ ժամերը գիտեին, որ պիտի տանեինք մամային։ Լավ է, լավ է։ Привет, привет։ Պապա աղջիկ։ Ոնց ես։ Ախպերս, լավ ես, Գուգ ջան։ Լավ եմ, Գուրգեն ջան, այսօր արդեն ահագին բաց, բանա, երեկ չի կարող բացի, այսօր Բայց գույները փոխել ա։ Չէ, ասես դե բան չի, տենց շուտ չի։ Լսի, այդ տարը թվերը ցույց տվեց, ասում է 90% նայեմ, տեսողություն կա, ուղղակի խավարություն։ Տեսողությունը բան ա իրենց։ Դե կբացվի։ Հա, բան ա, Նոր իրար հետ ենք եկել փաստորեն։ Էն մյուսիները, 20 հազարով նստել ա տաքսի։ Ինչքան տվել 20,000։ 20,000-ով կեսից հարցրի, ասի մանր ունեք, ասեց չէ։ Տենց վարագին զանգեցի, ասեցի, եթե մանր ունենա, իր հասնի։ Կոպեկներ ունեի, բայց 1000 փոխարեն 20,000։ Ես ճակին կանգնեց վարագը, մտած մանրեց։ Բան ա, Ապա ճիշտ մի հատ բան ա, նուտելա առա։ Չես կարող, բայց ասեմ, որ Ինչ անենք, Սենց։ Շատ է ունենում է։ Հյուրերը գան միանանք։ Հեսա կգան մեր հյուրերը։ Ինչ ասա իմ աղջիկը։ Տանեք ֆուտբոլի տեղը ուտենք երեխեք։ Ֆուտբոլի համար կսարքեմ կտանես ուզում ես։ Պիցցա։ Չգիտեմ, բայց ցուրտ է։ Արիս։ Արիս։ Ոնց ես։ Լավ ես, լավ ես։ Դուք ուղիղ եթերում եք։ Այո։ Դուք Հա? Արդեն ուշ է։ Արդեն ուշ է։ Это влог какой-то? Это нет прямой эфир. Это нет прямой эфир. Կներ, ես ռուսերեն այդքան էլ լավ չեմ։ Ոնց ես։ Շատ ապրես, շատ ապրես։ Արիս, դու մամա ասա։ Արիս ես։ Արիսից տեսել եմ ես։ Արի ջան, բարև։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Արի, արի։ Արի, ես ինչ ես բերել։ Շատ, ախնչեք։ Չի հասկանում, չի հասկանում։ Ո՞նց է չէ։ Արիս ջան։ Սա, համացանց։ Լավ, հա, ապե։ Հա, իշո, ապե։ Էտան դուսը։ Էտան դուս։ Ջիմը շատ լավ էր։ Եկեք առաջ, Սեդ ջան, եկեք։ Սեդի։ Զաննա, Մարիաննա, Մարիաննան Սեդ։ Համլետի մեծ տղայի Վայ, ինքան լավն է ինքը։ Ախում է, ախում է։ Բարձր, հա։ Դի բարձր, հա։ Չես մսի, եթանք ներսը կմսես։ Գայնի թող Հիմա աղջիկ, արի դու էլ ստե։ Չէ, չէ, թող մենք իրար հետ կնստենք։ Գայնի, արի։ Նայեք ինչ աղջիկ է, ոնց։ Արի, արի ստե մեր մեջ։ Ոսկի ա Չէ, կապում։ Սամվելի գլխո չի նստի։ Արի ստե։ Արի, արի ջան, նստի ինքը, նստի ստե։ Նստի ստե, Արիս։ Արիս, նստի ստե։ Ես ո՞ր եմ նստեմ։ Դու էլ այնտեղ։ Արժե։ Շրին թող ձուլեն, Լուսի համար մի հատ Հոп։ մի բան։ Հոп։ Կարելի է ինձ ձուլեն։ Երեխեքը ոնց են։ Լավ են։ Մաման երեխեքին պա։ Ակնոցս մի հատ տվեք դե։ Լուսի։ Իմիջի չկորի, ակնոցով նկա։ Մամային թողել եք երեխեքին պահակ, դուք եկել եք Հայաստան։ Երեխուն բերել ենք։ Մի հատ մեկին թող, ոչինչ։ Մամային նվեր տանելու ես։ Մամային, մամային ես ինքս նվեր եմ արդեն, ես որ գնամ նվեր։ Դու որ էդի չասեր, ուրիշ մարդ չէր կարող ասել։ Ոսկի ա, ոսկի։ Ոսկի։ Ոնց ես, արե, որ իրանք աշխատում են, դու նստած ես։ Ոնց ես տենց արե։ Ոյ, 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 ոյ։ Խարիզմա, խարիզմա։ Ինչ անեմ, ինչ տամ քեզ, ասա։ Նո, շատ բառ ես օգտագործում, բայց չգիտես։ Դեսուս։ Ինչ եղավ։ Օ։ Այ, Սուզին էլ էլի աշխատող ա պահում։ Էն երեխեն Ես ինչ անեմ։ Հեքիաթ տեղ եկել ա, որ քո համար աշխատի։ Ու, ու, ու։ Ուրա, ինչ տամ քեզ։ Ես կոֆե։ Լսի, դու բազմազավակ մայր ես, քեզ կարելի ա։ Եկավ, ջուրն եկավ։ Սուզին չլեր ծարավ էր։ Սուզին չլեր ծարավ էր մնալու երեխեն, նայ։ Բայց այդպես կարող եմ քաշի, հա, տանով ձողիկով, հա։ Ինտերնետ, ինտերնետ։ Ինտերնետ, ինտերնետ, նայել երեխեն ոնց ա խոմ։ Ինչ ես քրփչում։ Ես գիտես, ինչքան շատ իմ հետևորդները քեզ ինչքան շատ են սիրում։ Ես էլ քո հետևորդ։ Թե ինչ են գտել քո մեջ, չեմ ա։ Ողջույն բոլոր հետևորդներին Համլետի։ Այո։ Իրոք շատ են սիրում, բա։ Ժամանակին գիտես, ինչքան երեխա ա զբաղացրել ինքը։ Էլի հոզում։ Չգիտես ինչ ցույց ա անում հələ։ Ասում ա, բաց տենամ, ինչ ա մեջը։ Բա։ Մենք որ ձեր տունն ենք, չէր քայլում, չէ՞։ Չէ։ Ոնց ա լաց։ Չի ուզում, ա, գիտես։ Նոյեմբերին է։ Հետո չեն ինչ։ Բա էս աղջիկը շատ խելոք է։ Չի։ Տաղանդավոր, տղու տաղանդավոր աղջիկ։ Տաղանդավոր աղջիկ ա, տաղանդավոր աղջիկ։ Դու գիտես, որ քո պապային երից են ասում։ Տաղանդավոր աղջիկ։ Հա? Գիտես, որ երից են ասում իրան։ Չես իմանում։ Չեն ասել ես երեխին։ Զանգել են, ոնց ասել, երիցը տունն ա։ Չէ, չէ, տունը չի։ Հա, թամադա երիցը։ Նայ, նայ, նայ։ Տնավորվող արդեն, հա։ Մամա, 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 մամա։ Շատ լավ։ Մաման ա, մամա։ Ուր ա մաման, է, հակասի մամա, մամա։ Մաման հեսա ցույց տա։ Տաթևը բա ոնց ա լավ։ Ուր ա մաման։ Մաման հեսա։ Գտի, նա, գտի մամայի տնը։ Վեր բարձրացնին կա։ Հենա, հենա, եկավ, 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 գտի, գտի, գտի։ Ուրա, ուրա, ուրա։ Ուրա, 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 մամա։ Հենա, հենա, բայց չեմ տենում։ Վայ, էս ով ա։ Արսիկն ա։ Էս չես ճանաչում։ Ճանաչում եմ։ Հա։ Չեք ճանաչում։ Հələ պարի, իրա նման պարի կարաս։ Հա, վայ, տես կարում ես պարես։ Պարուհի ա, տենում ես ձևերը։ Տես ինքն էլ ա պարում։ Է, մաման չկա։ Ուրա դե։ Էմ Տաթևը տոշնի Արմինեն ա դառել։ Հովոյի նման չի։ Էմա։ Հովոյին չէ, Էման ա հովոյին նման։ Ուրա, ուրա։ Սուզի ջան, տատին լավ էր։ Տատին էր, բայց ինչ իմացա տատին ասում։ Գրած է տատիկ։ Հա, բայց մինչև հասնել ասեցիր ընդեիցը։ Որտեղ ինքն է։ Հա, տատի ջան, բարև։ Հա, էլի հաստատ։ Հələ հա Տատին Չելյաբինսկ է։ Չէ, ստեղ Հա, ստեղ տատին։ Ստեղ մամայի տատին է, այնտեղ պապայի։ Հա, ամենտեղ տատի ունես։ Էդ լավ է։ Հա, որ դե մենակ չես մնա։ Էսա մաման։ Էնա մաման, էնի բայց ուրիշի մամա էր, այնա։ Հա, էդի կա, էդի քո մաման է։ Ուրիշի մամա ինձ չի տալիս։ Հա։ Ես մամայի լավ ճանաչում եմ։ Հա, քո մաման է էնի։ Տեսել եմ։ Տեսել է, էսա կա։ Հուլիսին։ Կարող է այդ երեխեને գան։ Հուլիսին, հուլիսին, հուլիսին։ Հուլիսին գալու ես թե չէ։ Հունիս։ Հուլ։ Հուլիս։ Այո։ Այս տարվա մեջ գալու ես։ Իրեք երեխու տեր մայրը չի կարա, այս ամսից արդեն հուլիս պլան։ Բայց ոչինչ, որ ես դեմս դեմ եմ իրեք երեխու տեր մայր առանց երկու երեխայի։ Ու մենք լավ հույս չունենք մինչև հուլիս էլի երեխա կունենաս, թե չէ։ Դու Արիսին էլ ես հաշվում որպես երեխա։ Մեծ տղես է։ Չէ, ամեն ինչ հնարավոր է։ Կարող է, չեմ կարա ասեմ։ Կարող է լինեմ էս։ Հարսանիքին չեկար, այս անգամ կգաս։ Ինչ գործի արել։ Այս անգամ ինչ է։ Դե ասում եմ, մամայի ծնունդն է։ Բայց ասիր Հունաստան։ Հա, Հունաստան ենք ասում դա։ Հունաստան է Հա, ասում։ ես գիտեմ, ասում ես Հայաստան։ Չէ, մորքուր, ասում եմ, գաս ընդ Արտուրին էլ կանչենք։ Հունաստան։ Հունաստան հասնել ավելի է։ Հա, մի Էս մարդը դուք երեխեք ունի, ուզում է տեղավորցնի։ Ոչ, ես կղզիում ես։ Կղզիում եմ եղել, արդեն չեմ եղել։ Այս անգամ պիտի գաս։ Որ կղզի։ Սովորի, սովորի։ Բայց սիրուն է, լավն է, կոսնել լավ Լավն կոսնել։ էր, երեխեքի հետ գնալու տեղեր իսկական։ Հա։ Շատ հանգիստ էր։ Դու որտեղ ես պարում։ Մաման ա սովորացրել։ Չէ։ Բայց մի ո՞վ ա սովորացրել։ Ոչ մեկ։ Դե մաման ա պարուհին։ Հա, դասատու։ Երեխեն պարի ա։ Հա։ Ես մամայի պարիտանն եմ գնում, պարում եմ։ Հելնելու եմ բեմ մամայի հետ։ Հա, բա մենք եկանք Կասկադ մամային տեսանք պարում էր, դու չկայիր։ Այսինքն քեզ տեսանք ապերի հետ, տատիկի մոտը։ Ելնիմը, ելնիմը, ելնիմը սարը։ Դավայ, դավայ, դավայ։ Հələ երգի։ Ո։ Լուսո հետ մի հատ երգենք։ Էն օր հարսանիքին երգել ես, չէ՞։ Հələ երգի։ Հա, ինչ գիտեմ։ Տեսել եմ, որտեղ բանով Instagram-ով եմ տեսել։ Տեսել եմ Instagram-ով։ Պրոստը մի քիչ երգել նման ստացվեց։ Վերջի տարի երկար էր պարում։ Ապրես։ Մեր աղաս ծանոթ։ Երգում ես էլ։ Հա։ Ամեն երգում ես։ Հələ երգի։ Դե երգելով արա էդի։ Երգեմ։ Էդ որ տենց անում ես այդ շարժումը։ Երգեմ։ Մի հատ լավ երգ երգի, մի հատ տենակ, հələ դու ես լավ երգում, թե որ Պապան որ երգն ա սիրում։ Ուրա պապան։ Մաման ուրա, մաման, մաման ուրա։ Մամա, աղջիկ ես չի ճանաչում։ Սուրենի աղջիկը։ Սիրուն աչքեր ա երգին։ Սուրենի աղջիկն է շատ սիրում։ Հիմա ինչ ենք անում։ Սիրուն երգում։ Երգում ենք մանկական երատեսիլի Avec ce grand Dieu, comme je chante pour les pas, tout le monde roi, oui, et les malheureux. Ce soir, quand je tous les mal à venir, je l'horaire, l'horaire, L'amour de demain. La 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 la. Самон, самон. Բրավո, բրավո, շնորհակալություն։ Բայց ձեր միկրոֆոնի ձայնը շատ ցածր է, կներեք, հիմա ասենք ես ուզում եմ բանը, վլոգ նկարեմ։ Խնդրում եմ, Համլետին նվիրեք նոր միկրոֆոն։ Լավ է, դրա այրենը կարող ես երգես։ Սրա այրենը չկա։ Էս Սմոն, Սմոն ի՞նչ ա նշանակում։ Աշխարհ։ World։ World-ը աշխարհ է։ Դա գիտեմ երգ։ Հայերեն։ Լավ, դե ինչ գիտենք մի քանի հատ։ Մենք էլ։ Եվրատեսիլը այս տարի մեր տունն ա ոնց որ։ Այս տարի Եվրատեսիլը մեր տանն ա։ Ասա ինչ ես երգելու։ Աստղազարդ երկնքում ասուտանցով, երազանք շաղելով մեզ Հանդիսատես, չմոռանանք ծափահարել։ Այս մեր այս տարվա Եվրատեսիլի երգն ա։ Անցած է, էլի անցավ ավելի ճիշտ է։ Երեխեն հորքուրին ա քաշել։ Դեպի աստղեր, երազանքները մեր տարբեր։ Ձայնակ թող կա։ Ձայնակ թող կա։ Տաշիկ արա, տաշիկ։ Որ այդ երգում ա իրեն։ Ճանապարհն է տանում միշտ վար ու վեր։ But I don't know ժամանակում։ Հիմա այդ հալեք ֆուտբոլ նայելու։ Հիմա դուն մի քիչ հանգստանում Մի քիչ քնի, որտեղ գիշեր չի քնի։ Սա գիշեր մանգալու են էլի։ Երգչուհի։ Դու ինչ լավ երգչուհի ես։ Որ երգելու ծնես գամ քեզ կնկարեմ։ Որտեղ ես երգելու։ Տունը երգես, կասես գամ կնկարեմ։ Բա։ Կիլո, Հիմա Եվրատեսիլը ե՞րբ ա լինելու մյուսը։ Մյուս Եվրատեսիլը ե՞րբ ա։ Դեկտեմբերին։ Ձմեռն ա։ Լավ ա, սենց նիհար լավ ա։ Ձմեռը չի։ Մանկականը։ Որ քո ժառանգը չջարդեց ագուց, ուրեմն լավ ա։ Դրանք քոնն են։ Հա։ Դրանք իմն են։ Հետը մանա տալի։ Բա պետք է կես ժամ մեկ կաթացնեմ։ Քոնը կես ժամ մեկ ա, մամայինը 2 ժամ մեկ ա։ Քանի անգամ ես օրը կաթացնել եղել։ Նայ, հեսա, սել։ Կա 4 Օրը անգամ, 6 անգամ եմ կաթացնում։ Նայ, կա 4 անգամ, կա 2 ժամը մեկ։ 2 ժամը մեկ, էս երկրորդ շաբաթ։ Հե։ Այ, շատ լավն ես։ Մյուս անգամ որ մենք հանդիպենք, դու արդեն մեծ աղջիկ կլինես։ Երբ եք հանդիպելու։ Երևի ամառը, որ չխաբեն։ Իրանք պետք է գան։ Չնայած մենք հեսա ենք Գերմանիա, բայց չգիտեմ իրանց տուն կեթանք թե չէ։ Իրանք կգան ամառը մեր տուն։ Ամառը որ գաս կբերես երեխին։ Նայ, հա, գցես վրից։ Աշկից թողма քեզ Սուզի ջան։ Թողնա Սուզին։ Ոնց ընդունեցին, կնենց էլ ճամփում ենք։ Հա, բայց Ժամերը բա։ Ժամերը։ Ժամերը ինքը Պակա, պակա, հաջո, հաջո։ Ուտրը։ Էսի, էսի մի րոպե։ Էսի լուսինն Դուք էլ ապրեք։ Այ Սուզի ջան։ Էսի աշկից։ Ես մարդու զգա։ Ոնց որ հանցագործը ենք, այնից էլ ենք պատի տակ։ Հետո Սև ծաղիկը։ Սեյդ, թաթիկով արա։ Ձայնդ գալիս ա, բայց չես երևում։ Մամա ջան, ինչ ձենակ է, դուռը բաց մտնում են ներս։ Անա, զոքաշ խանունն ա։ Ինչ ա խոսում։ Հոպ։ Հիմա տենց ա, ցածը որ փակ ա լինում, վերը բաց ա լինում։ Ցածը որ փակ ա, վերը բաց ենք թողնում, բարով, բարով։ Հա, նայ, դիտենամ լավ ես տենում։ Մամա ջան, այդ ո՞վ ա։ Ինչ ա խոսում։ Աշկին տա։ Երեկ էլ էր տենց, մամա ջան։ Ռազմիկի ուրախության չափ սահման չկա։ Բա։ Ինչ կա, Պարուս։ Պարուս ջան։ Էն Սեդուլենցից հետո ագին բանա փոխե։ Երեկ գիշերը գնացել եմ։ գործողություններ արել, կարեր մարեր ունեն։ Արեք մի հատ նախնական եղանակը ցույց տամ, նոր ասեմ ինչ եմ արել։ Մի տես սարեր ինչ պարզ, երևում է ձյունապատ։ Ոչ իմ ժողովուրդ ջան, երեկ գնացել եմ, բժիշկներս ֆարմիրավատիլները դրել են իմպլանտների վրա։ Այտենց տեղ-տեղ բան արված, որ ոսկորը շատ էր բանը փակել էր։ Կտրված կարվել, կարեր ա դրվել։ Դա լավ, անձրևը հələ բան։ Նայում ենք թե ազան ինչ պատրաստություններ ա տրվում։ Ինչ կա Լիլո։ Եա, ես կարճաթև ես, բալուս, բալուս։ Արդեն ոնց որ գարուն ա եկել։ Այո։ Խեղդում ես արդեն այդ անտերի մեջ։ Շոկ ա։ Շոկ ա։ Մարդը բա զանգել ասես գալիս ա։ Լսի, երեկ դու իմացար ինչ Հա, արես։ ասա գալ, Համլետին զանգեց, ասա գալիս է։ Երեկ զանգել էր, ասում էր, հեսա գալիս եմ, ես գիտեմ, ես զապրավկա եմ։ Ինքն գիտի, թե ես Սերյանն եմ։ Գիտի մենք ձեր տունն Չէ, ենք։ այսօր էլ ասում էր գալիս եմ, բան չի չեկավ։ Ինքը։ Ահա քեզնից Այսօր էլ ա խոսացել։ Հա։ Մեկ էլ տեսավ եկավ, ես շատ Հա։ Անակնկալ է։ Անակնկալ։ Վատ անակնկալ է։ Այսօր չնայած բան ա, հավատացիր, խաբում ենք։ Հազաքուրիկը։ Արա, այսօր միջազգային տոնն ա ռազմիկի։ Այսօր խաբելու օրն ա։ Մի մոմենտ խաբենք արդեն Միմիկին։ Հիմիկ Այսօր Նարայի մամայի ծնունդն ա, մեր քավոր կնոջ մամայի ծնունդն ա։ Հա, Շնորհավորում։ Շատ շատ շնորհավորի։ Վալիդի ծնունդը շնորհավորի։ Առողջ լինես, շատ շնորհակալ ենք, որ նման քավոր կին ես բերել։ Դու որ չծնվեիր, հո այդ երեխեն չէր լինի, այդ երեխեքը։ Մեր համար քավոր կին ես Այսօր բանի Օլյա այսօր Օլյա տատի ծնունդն ա, որ մեզ հետևում ա, ինքը Հունաստանում ոնց որ արմատներով էլ հույն ա։ Շնորհավոր լինի։ Շնորհավոր լինի, մենք շնորհավորում ենք ձեզ։ Չենք խմել, քեզ ենք սպասել։ Մի քիչ ուշ կտենաք այս վիդեոն, բայց ոչինչ։ Ոչինչ, լավ է, ուշ կա երբեք։ Այո։ Այո։ Օլյա տատին կարելի ա Խրոնյա Պոլա էլ ասեն, Խրոնյա Պոլա։ Խրոնյա Պոլա։ Բա, Խրոնյա Պոլա։ Նատա Եկատոստիսի։ Բաբուլյան։ Այսօր բանա, սուտ ասողների միջազգային տոնն ա։ Ինչքան ուժ ունի սուտ խոսող։ Այո։ Այսինքն մարդկության տոնն ա այսօր, բոլորի։ Նո, Լիլոն եկավ ինձ ասեց, ես քեզ սիրում եմ։ Էս մեկ։ Էդ մի սուտ։ Ես էլ իրան ասեցի, ես էլ քեզ եմ սիրում։ Էդ էլ երկու սուտ։ Էն թագավոր, որ ասում ա, ով որ ամենա ինչ, ամեն սուտ ասի, որ ես հավատամ, մի քոննա։ Ահա, դե հիմա, տոնը տոնա։ Այ, բան չասեմ։ Ասի, Ռազմիկը զանգել ա, քեզ ուզում ա խաբի, այսօր ամսի մեկն ա։ Շնորհավորի մի հատ, Ռազմիկին շնորհավոր, ասա տոնը շնորհավոր, հա։ Ռազմիկ, տոնը շնորհավոր, այսօր ամսի մեկն ա ապրիլ։ Շնորհավորում են։ Այսօր քո տոնն ա, մեկ էլ պետական կառավարման մարմինների տոնն ա այսօր, սա սուտ ասան է։ Բա ուր ես։ Վա։ Ա, շատ լավ եղանակ ա, անտեր։ Իսկական դուսը ման գալու եղանակ ա, էսա։ Տենանք ոնց հարմարացնենք, երենք ինչ քայլենք։ Ավես։